Այստեղ մենք կծանոթանանք թեգի լայնության և բարձրության հատկությունների հետ։ Ինչպես մենք տեսնում ենք, մեր p-tag-ը ունի լայնություն և այն լրացնում է ամբողջ իր պարունակիչ թեգը, այսինքն նրա լայնությունը հավասար է այն թեգի լայնությանը, որտեղ այն գտնվում է ըստ նախնական կարգավորումների, այդպես է։ Փորձենք հատկանշել լայնություն մեր p-tag-ի համար։ Դա արվում է width հատկության միջոցով, ենթադրենք թող լինի 400 pixel, ես պահպանում եմ ֆայլը, թարմացնում եմ browser-ը և մենք տեսնում ենք, որ մեր p-tag-երը դարձել են 400 pixel, իսկ նրանց բարձրությունը սահմանվել է ավտոմատաբար browser-ի կողմից, կախված նրանց պարունակությունից։ Բարձրությունը կարելի է սահմանել height հատկության միջոցով, height ենթադրենք թող լինի 70 pixel, պահպանենք ֆայլը, թարմացնենք browser-ը և կտեսնենք, որ մեր պարբերության բարձրությունը դարձել է 70 pixel և նրանում գտնվող պարունակությունը գերազանցել է նրա սահմանները, այսինքն դուրս է եկել այդ սահմաններից և դա կարելի է շտկել overflow հատկության միջոցով, overflow hidden կանոնը մեզ հնարավորություն կտա թաքցնել այդ հատվածը, որը դուրս է եկել մեր թեգի եզրագծերից։ Կա նաև մի հետաքրքիր փաստ margin հատկության հետ կապված, որը մենք նախորդ վիդեոում չէինք դիտարկել, այստեղ ենթադրենք margin հատկության արժեք, որպես ես նշում եմ 0 առաջին արժեքը, այսինքն վերին և ստորին սահմաններին է վերաբերվում, և երկրորդ արժեքը նշենք out-ը, սա կվերաբերվի ձախ և աջ սահմաններին, այսինքն այն կհայտնվի իր պարունակիչ կոնտեյների մեջտեղում։ Մենք թարմացնենք browser-ը և կտեսնենք, որ մեզ մոտ p-tag-երը գտնվում են իրենց պարունակիչ կոնտեյների մեջտեղում և պարունակիչ կոնտեյներ մեր պարագայում հանդիսանում է այս div tag-ը, որ ունի top identificator, նաև տեսանելի դարձնենք body tag-ը և թող այն ունենա նույն եզրագծային կանոնը, որը որ ունի մեր p-tag-ը, ես պահպանում եմ ֆայլը և տեսնում ենք արդյունքը։ Այժմ փորձենք այս հատկություններից մի քանիսը կիրառել մեր body tag-ի համար։ Ենթադրենք մեր դեպքում թող մեր body tag-ը ունենա լայնություն width 900 pixel, թող ունենա margin 0 auto, այսինքն վերևից և ներքևից սահմաններ չեն լինի, իսկ ձախ և աջ կողմերից այն կհավասարվի մեջտեղում հարաբերված browser-ի եզրերի հետ։ Ահա, սրանք ես մաքրում եմ, պահպանում եմ ֆայլը և դիտենք browser-ում։ Ահա, մեր body tag-ը գտնվում է մեր browser-ի սահմաններին համեմատած մեջտեղում և ունի 900 pixel լայնություն։ Հատկանշենք նրա համար նաև լիցք, padding, թող լինի ենթադրենք վերին լիցքը և ստորին լիցքը 0, և երկրորդ արժեքում ձախ և աջ կողմերի համար նշենք ենթադրենք 15 pixel, պահպանենք ֆայլը, դիտենք browser-ում, ահա մենք տեսնում ենք այդ 15 pixel լիցքը body tag-ի համար։ Եվ դիտարկենք եւս մի կարևոր փաստ, այստեղ ես սեղմում եմ աջ կլիկ, inspect element, եւ մեր body tag-ի համար մենք հատկանշել ենք width 900 pixel, այսինքն այն պետք է ըստ երևույթի ունենա լայնություն, որը հավասար է 900 pixel-ի, բայց երբ որ մենք պահում ենք body tag-ի վրա, մենք վերևում browser-ի ձախ հատվածում տեսնում ենք նրա բարձրությունը և լայնությունը, բարձրությունը սահմանված է ավտոմատաբար կախված նրա պարունակությունից, իսկ լայնությունը մեզ մոտ 934 pixel է, ինչի է դա այդպես, body tag-ը ունի նաև padding 15 pixel ձախ և աջ կողմերից, որը գումարվել է նրա լայնությանը, այսինքն լայնությունը դարձել է 900 pixel, գումարած 15 անգամ 2 30 pixel
եւ գումարած 2 անգամ 2 փիքսել նրա ձախ եւ աջ կողմերում եզրագծերի արժեքները եւ ստացվել է 934 փիքսել։ Կա եւս մի հատկություն CSS-ում, որի միջոցով մենք կարող ենք նշել նրա ողջ լայնությունը, ներառված նրա եզրագծերի լայնությունները եւ նրա լիցքերի լայնությունները։ Դա box sizing հատկությունն է, box sizing border box, պահպանում եմ ֆայլը, browser-ը թարմացնում եմ եւ տեսնում ենք, որ մեր body tag-ը ունի 900 pixel լայնություն։ Դա երևում է browser-ի վերին անկյունում, ես սա փակում եմ։ Մենք ընդհանուր առմամբ դիտարկեցինք բարձրության եւ լայնության հետ կապված հատկությունները եւ դրա այդ մեկտեղ դիտարկեցինք շատ կարեւոր մի արժեք margin հատկության համար, auto արժեքը։ Դիտարկեցինք նաեւ box sizing հատկությունը, ընդհանուր առմամբ շատերը երբեմն շփոթում են այս կարգավորումները հատկանշելու ժամանակ, պարզապես պետք է հաշվի առնել, որ լայնության արժեքը, եզրագծերի արժեքը, padding լիցքի արժեքը եւ box sizing հատկությունը դրանք իրար հետ սերտ կապված են։ Եվ տարբեր նախագծերի ժամանակ սրանք արդեն հաշվի առնելով խնդիրների առաջ չեք կանգնի։ Այստեղ այսքանը կշարունակենք արդեն հաջորդ վիդեոյից։